Սովենարը։ Մանաս բարով հավատացել ախպեր։ Աստծո հրավերը որովհետեւ toujours poursuit les humains. Երևան լավ ներված ես։ Ինչով կհանես դա։ Ախ, անց եմ ուզում, որ ձեր նմաններին հերթով սպանը։ Դևին, օգնես երիտասարդ։ Չէ ախպեր ջան, իրական կյանքը այդ չէ։ Իրական կյանքը Տերոջը մեջ է։ Հիսուսն ասաց. ես եմ հարությունը եւ կյանքը։ Նա որ ինձ կհավատա, թեև մեռնի պիտի ապրի։ Եվ նա որ կենտանի է, ու ինձ հավատա, հավիտյան չպետի մեռնի։ Ամել դու արա, այն մեկ ես պրծա ամել դու ես քարոս կարդում գլխիս։ Հələ մի հատ քաշիկ այն իստեղ։ Ինչ եղավ այ ախպեր։ Դու ես քեզ ինչ ախպեր, հա։ Ախ, անց եմ ուզում, որ ձեր նմաններին հերթով սպանը։ Որովհետև ամբողջ դժբախտությանս պատճառը դուք եք։ Եթե կրակես, երկինք պիտի ստա։ Եթե չկրակես, Հիսուսի մասին պիտի խոսա։ Ախ, ինչ եք ուզում ընձնես, թողեք հանգստելի։ Հանգստությունը Հիսուսի մեջ է, սիրելիս։ Հիսուսն է սա։ Եկեք ինձի բոլոր հոգնածներ եւ բեռնավորվածներ, եւ ես ձեզ պիտի հանգչեցնեմ։ Ախ! Տերին, օգնես երիտասարդին։ Ես չգիտեմ իր սրտի ցավը, բայց քեզի համար անհնարին բան չկա։ Սուրբ Հոգով այցել է իրեն, եւ բժշկելով իր սրտի ցավը դարձի բեր, եւ պարգև է նոր կյանք։ Իմ կյանքում արդեն երկրորդ անգամն է, որ ականատես եմ լինում այսպիսի հրաշքի։
Հենվիր մորակիր։ Խմիր։ Մամ, դու ողջ ես։ Մուշեղ, այո որդիս, ողջ եմ, ես շատ էի ուզում քեզ տեսնել։ Ոմանք կարող են չհավատալ կամ նույնիսկ ծաղրանքով վերաբերվել այն բանին, որ ես պիտի պատմեմ, որովհետև չեմ կարող չպատմել ինձ հետ կատարվածը և իմ իսկ աչքով տեսածը։ Ես հավատում էի Աստծո գոյությանը, բայց երբեք ինձ կարևոր չի թվացել խորանալ աստվածպաշտության մեջ։ Մի կողմից հավատում էի Աստծուն, իսկ մյուս կողմից իմ կյանքի դժբախտության պատճառները ինձ ստիպում էին կասկածել Աստծո գոյությանը։ Երբեք չէի լսել Աստծո խոսքի այնպիսի բացատրություն, թե պետք է յուրաքանչյուր մարդ ընդունի Հիսուս Քրիստոսին որպես անձնական Տեր և Փրկիչ, որպեսզի ազատվի հավիտենական տանջանքներից և երկրային կյանքը ավարտելուց հետո տեղափոխվի երկինք, որպեսզի ապրի բյուրավոր հրեշտակների և սրբերի բազմության հետ։ Միայն հիշում եմ, որ մի քանի անգամ տարբեր երիտասարդներ թակելով մեր դուռը խոսում էին Աստվածաշնչից և ինձ համոզում, որ մարդը հոգի չունի, և դա նրանց հաջողվեց։ Այդ համոզմունքից հետո էր, որ ես կորցրեցի հավատքս Աստծո նկատմամբ, մտածելով ինչ իմաստ ունի Աստծուն հավատալը, եթե մահից հետո ամեն բան վերջանում է, բայց հակառակ դրան ես այսօր տեսա, թե ինչպես եմ բաժանվում իմ մարմնից, և անմիջապես հիշեցի այն երիտասարդին և հասկացա, որ իրենք խաբված լինելով ինձ էլ են խաբել, բայց այդ պահին ես գտնվում էի դառը իրականության մեջ։ Ես հոգի էի, ես մարմին չէի։ Այդ պահին ես հասկացա, որ երկրի վրա չեմ կատարել ամենակարևորը, չեմ ընդունել Հիսուս Քրիստոսին որպես անձնական Տեր և Փրկիչ։ Եվ դու մարմնից դուրս ես գալիս, պետք չէ որևէ մեկը քեզ բացատրի, քեզ անհասկանալի բաների մասին։ Հոգու մեջ կյանքը ավելի իրական է, և ես կանգնած էի փաստի առջև։ Երբ ես այդ մտքերի մեջ էի և հուսահատ վիճակում, անմիջապես հայտնվեցի մի թունելի առջև։ Մի բան ինձ ձգում էր դեպի ներս, բայց ես չէի ուզում մտնել։ Թունելի ներսից սարսափելի հռհռոցներ էի լսում։ Իմ սիրտը սկսեց Աստծուն աղաղակել, սակայն շուրթերս չէին համարձակվում տալ մեկի անունը, որի հանդեպ իմ կյանքի ընթացքում անտարբեր եմ եղել։ Հանկարծ այդ թունելից մի զարհուրելի արարած հայտնվեց։
Նա քաշելով փորձում էր մտցնել ինձ թունելը, բայց ես դիմադրում էի։ Հանկարծ մի լույս փայլատակեց։ Հայտնվեց մի հրեշտակ։ Այդ պահին այդ գարշելի արարածը թողեց ինձ, բայց չհեռացավ։ Ես ահավոր վիճակում էի, բայց կարողացա լսել, որ նրանք խոսում էին իրար հետ։ Այդ արարածը պնդում էր, որ ես իրեն եմ պատկանում, բերելով իմ կյանքում կատարված մեղսալից փաստերը, որ գրված էր իր ձեռքի մեջ գտնվող գրքում։ Նա մեծ ջանքով համոզում էր հրեշտակին փաստացի օրինակներով, որ ես միայն դժոխքի եմ արժանի։ Բայց հրեշտակը խոսեց մի ուրիշ փաստի մասին, որից նույնիսկ ես էի անտեղյակ։ Ես ուղարկված եմ Աստծո կողմից, որ նրան կրկին երկիր ուղարկեմ իր կյանքը շարունակելու։ Եվ երբ հրեշտակը մի բան ասաց, որ ես չհասկացա, այդ արարածն անմիջապես չքացավ։ Չքացավ նաև թունելն իմ տեսադաշտից, և ես հրեշտակի հետ միայնակ մնացի, և նա ինձ ասաց. Հիսուս Քրիստոսի հրամանով վերադարձիր երկիր, և երբ մտնես մարմնիդ մեջ, այն ամբողջովին բժշկված կլինի։ Միայն հիշիր, այս ամենն Աստված անում է նրա համար, որ դու ապաշխարես և հավատալով Հիսուս Քրիստոսին ընդունես հավիտենական կյանքը։ Հավատացեք, որ կա Աստված։ Քո արտասվալից աղոթքներն են հասել Աստծո ականջին։ Նարաքարս մի կրթե գլխիս։ 100 Միշեղ, ինչ եղավ քեզ։